2 միլիոն դոլար Ավրորայի հիմնադիրների Գրեգորյան, Աֆեյան, Վարդանյան ընտանիքներից Արցախին ու Հայաստանին օգնելու համար։ 1 միլիոն դոլարն Ավրորայի հիմնադիրները կուղեն Հայաստան համայնական հիմնադրամին եւ 1 միլիոն դոլարի հատուկ ծրագիր կիրականացնեն աջակցելու պատերազմիստ ուժած երեխաներին։ Թուրքիայի աջակցությամբ Ադրբեջանը իրականացրած այս ուժգին հարձակումները միջազգային իրավունքի կոպիտ խախտում են։ Մենք խստորեն դատապարտում ենք բռնության էսկալացիան խոշոր տրամաչափի զենքերով խաղաղ բնակչության թիրախավորումը եւ հարձակումը քաղաքացիական ենթակառուցվածքների վրա։ Ավրորայի հիմնադիրները չեն թաքցնում իրենց մտահոգությունը, երբ 2015 թվականին սկսվեց Ավրորա մարդասիրական շարժումը որպես հայերի շնորհակալություն աշխարհին ու նրանց, ովքեր տարիներ առաջ օգնել էին մազապուրց հայերին, չէին պատկերացնում, որ այսօր էլ Հայաստանն ու Արցախն ընդդեմ ագրեսիայի ու մարդու իրավունքների պաշտպանության կարիք կունենան։ Մեր ուժը, իմ կարծիքով, դրա մեջ է, որ չնայած որ մենք պատերազմի մեջ ենք, չնայած որ մեր մոտ շատ ծանր իրավիճակը, մենք չենք կայնացնում մեր գործը ուրիշ աշխարհում ծանր վիճակում գտնվող ազգերի օգնության ճանապարհ, որտեղ մենք գտնում ենք դա ամենամեր մեծ ուժերից մեկն է, որ մենք ցույց ենք տալիս աշխարհին, որ մենք մարդասիրական արժեքները չենք դավաճանում, մարդասիրական արժեքները մեր համար շատ կարևոր են եւ չնայած որ մենք գտնում ենք ճգնաժամին, մենք շարունակում ենք մեր գործը, օգնելով իհարկե Զուգահեռ օգնելով այն ինչ մենք կարող ենք օգնել Արցախին եւ Հայաստանին։ Աֆեյան, Գրեգորյան եւ Վարդանյան ընտանիքները 1 միլիոն դոլար են նվիրաբերում Հայաստան համայնական հիմնադրամին։ Մյուս նախաձեռնությամբ էլ UWC Diligent Pro-ը հայտարարում է 1 միլիոն դոլարի միջազգային դրամահավաք։ Ծրագիրը պատերազմիստ ուժած հայ երեխաների կրթության համար է։ Ավրորայի հիմնադիրները հիշեցնում են, մարդասիրական այս շարժումը ստեղծել են հայերը աշխարհին օգնելու համար։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։